Կարծում եք ձեր հայրիկին եք նման, սխալվում եք, գենետիկայի մասին ամենահետաքրքիր փաստերը։ Գենետիկան գիտություն է, որն ուսումնասիրում է ժառանգականության օրենքները և օրգանիզմի փոփոխությունները։ Հետաքրքիր փաստեր։ Ինտելեկտը հորից որդուն չի փոխանցվում, այսինքն եթե դուք հանճարեք, ապա ձեր որդին 100%-ով չի ժառանգի ձեր գենները։ Տկարամտությունը հորից որդուն չի փոխանցվում, եթե դուք տկարամի կամ հիմար եք, գրում է հոդվածը, ապա այդ հատկանիշը համոզված եղեք չի փոխանցվի ձեր որդուն։ Ինտելեկտը հորից կարող է փոխանցվել միայն դստերը, սակայն միայն մինչև կիսով չափ։ Ինտելեկտը տղամարդը կարող է ժառանգել միայն մորից, ով էլ իր հերթին այդ հատկանիշը ժառանգել է իր հորից։ Հանճարների դուստրերը միայն կիսով չափ են խելացի լինում, քան իրենց հայրերը, սակայն այդ դուստրերի որդիները նույնպես հանճարներ են լինում։ Եթե դուստրերի հայրերը տհաս են լինում, ապա դուստրերը նմանապես կիսով չափ են տհաս լինում, քան հայրերը։ Այդ իսկ պատճառով հանճարեղ ինտելեկտով կանայք համարյա գոյություն չունեն, ինչպես նաև գոյություն չունեն 100%-անոց տհաս կանայք։ Դրա փոխարեն տղամարդ հանճարները և տղամարդ տհասները շատ են։ Հետևություններ տղամարդկանց համար։ Որդու մտավոր կարողությունները ճակերտավոր կանխագուշակելու համար նայեք ձեր կնոջ հորը։ Օրինակ, եթե նա ակադեմիկոս է, ձեր որդին նույնպես խելացի կլինի։ Երկրորդ, ձեր աղջիկը ժառանգելու է ձեր խելքի կեսը, միևնույն ժամանակ ձեր տգիտության կեսը։ Ինտելեկտով նա ձեզ ավելի մոտ կլինի։ Նրա որդին կժառանգի ձեր իսկ բոլոր մտավոր կարողությունները։ Խելացի սերունդ եք ուզում, երազեք դստեր մասին։ Երրորդ, ձեր մտավոր կարողությունները գալիս են ձեր մորից, ավելի ճշգրիտ ձեր պապիկից։ Հետևություններ կանանց համար։ Ձեր որդին խելքով ձեր հոր պատճենն է, և երբ նրան ասում եք, դու հորդ նման հիմար ես, դա այդքան էլ ճշմարիտ չէ։ Ձեր դուստրը դաստիարակությամբ նման կլինի ձեզ, սակայն խելքով հորը։ Իսկ նրա որդիները ամբողջությամբ կկրեն ձեր ամուսնու բնավորության գծերը։ Իհարկե սա հոդված է, որ ներկայացված է, ընդունել 100%-ով թե ոչ, հետևությունները պետք է անեք դուք։